Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում առողջություն հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր մենք ներկայացնում ենք մի տեսաշար, որին հետևելով ձեզ համար կբացահայտենք ուշագրավ տեղեկություններ կրծքագեղձի առողջության և հիվանդագին թվացող փոփոխությունների մասին, այնպես որ հետևեք մեզ համակ ուշադրությամբ։ Գավառի բնակչուհի Հասմիկ Իսկանձնագրով Վարդիկ Մշտյանին օգնելու նպատակով առողջություն հաղորդաշարի նկարահանող խումբը մեկնեց Գեղարքունիքի մարզ։ Այդ օրը նախընտրած կենտրոնի բժշկական անձնակազմի մի մասը գտնվելու էր հենց Գավառի մասնաճյուղում։ Հետևապես տիկնոջը կարող էին օգնել տեղում առանց աշխատանքից երկար կտրելու, քանի որ նրա ուսերին է ընտանեկան հոգսերի ծանր բեռը։ Ընտանիքում նա միակ աշխատող ուժն է, ամուսինը հիվանդության հաշմանդամություն ունի, հարսը դեռ ուսանում է, իսկ որդին միայն օգնում է մորը։ Ես գիտեմ, որ առաջին անգամ չէ, որ հաճախում եք Գավառի մամոգրաֆիայի կենտրոնը, այսուհանդերձ ինձ հետաքրքիր է, արդյոք հետևում եք ընդհանուր առմամբ առողջությանը ձեր և հաճախում եք ընտանեկան մասնագետներին։ Ես ամենաշատ իմ առողջության մասին եմ մտածում և շատ եմ դիմում բժիշկներին, որպեսզի առողջ ապրեմ, որ իմ ընտանիքը կարամ ես պահպանեմ։ Ես շատ ուրախ եմ այդ գաղափարի համար, որովհետև սովորաբար հայկանայք իսկապես ամենավերջում են իրենց մասին մտածում, այնինչ դուք ինքներդ ձեր խոսքում նշեցիք, որ կինն է հենց ընտանիքի հիմնական հենասյունը, և դուք հենց դրանից դրթված ձեր առողջությամբ զբաղվում եք։ Արդյոք գոհ եք միջև այս բժշկական սպասարկումից, անկախ նրանից այս կենտրոնն է, թե այլ մասնագետներ են։ Չէ, ես ինչքան հիվանդություն ունեցել եմ, որ մի բժշկին դիմել եմ, չնայած լավ մասնագետի մոտ եմ դիմել հիվանդությունների համար, իմ մոտ բոլոր հիվանդությունները բուժել են, ես շատ գոհ եմ մեր բժշկությունից։ Իսկ կարծում եք ընդհանրապես հայ բնակիչը ունի հնարավորություններ իր առողջությանը հետևելու, պահպանելու, վերականգնելու անհրաժեշտության դեպքում։ Շատ ընտանիքներ կան, որ գումարի պատճառով չեն դիմում բժշկի, թողում են մինչև բարդանում հիվանդությունը, աստմա ծայրաշճան։ Եվ արդեն լուրջ խնդիրների հետ են բախվում։ Լուրջ խնդիրներ են ունենում։ Դրա համար չարժ այդքան երկար սպասել, հենց սկզբից պետք է դիմել, հենց իմացար հիվանդությունը մոտը տարածվել է, պետք է դիմես բժշկի։ Առավել է ևս, որ ամբուլատորիաներում այդ հնարավորությունները կան պետական պատվերի շրջանակում։ Հիմա շատ բժշկությունը տարածված է, բոլոր հիվանդությունների դեմ պայքարը գնում է, բոլորն էլ կարան դիմեն և առողջ ապրեն։ Ես շատ ուրախ եմ ձեր մոտեցումների համար և այն գաղափարների, որոնք նշում եք։ Այսօր այստեղ կենտրոնում Երևանից բժիշկ կա, ով ձեզ նաև ևս մեկ անգամ կհետազոտի այսօր։ Ըստ մեր ավանդական հարցումների, առաջնային այցելությունները բժիշկ մամոլոգին կրծքագեղձի խնդիրների վաղ հայտնաբերման համար կազմում են 30%, իսկ 60% են կազմում պարբերաբար հաճախողները, ովքեր առաջնային այցելության ժամանակ ստացել են հատուկ իրենց դեպքին համապատասխանող գործողությունների ժամանակացույց։ Սա ուրախալի է, սակայն ցավոք քիչ չեն նաև բոլոր այն դեպքերը, երբ կանայք առաջին այցելությունից հավաստիանալով, որ իրենց մոտ այդ պահին խնդիր չկա, այլևս մոռացության են տալիս դրա անհրաժեշտությունը։ Բայց ոչ մեր թողարկման այս հերոսուհին, թե ինչու կիմանաք, եթե շարունակեք դիտել մեր թողարկումը։ Կրծքի խնդիր ունեմ մամոգրաֆիա նկարվելու համար։ Վարդիկ Մշտյան, 52 տարեկան, գանգատվում է ցավից ստինքներում, ունի մաստոպաթիա։ Ես ունեցել եմ այդ խնդիրը 4 տարի առաջ, ստեղ նորից դիմել եմ, ինձ նկարել են, բուժել են։ Այդ 4 տարվա ընթացքում ինձ շատ լավ եմ զգացել, բայց հիմա նորից այդ խնդիրը ունեմ։ Առաջին անգամ դիմեց կրծքագեղձի ցավերի հետ կապված կոշտացումները շոշափվում էին կրծքագեղձում, այստեղ ախտորոշեցինք ֆիբրոս գեղձային մաստոպաթիա, բորբոքային կիստա։ Ցավեր ունեմ, հիմա տեսնենք, կասկած կամեջս ուրիշ բան առաջացած չլինի։ Քանի որ ունենք մաստոպաթիայի ձևեր, որոնք համարվում են նախաքաղցկեղային վիճակներ, վախը ստիպում է հիվանդներին այդ դեպքում անմիջապես դիմել մեզ։ Իհարկե ցավը կրծքագեղձերում դա ամենավորոշիչ հատկանիշը չի քաղցկեղի, և ընդհանրապես առանց գանգատներ ունենալու կինը պետք է պաշտպանիչ դիմի, հետազոտվի, տարին մեկ անգամ գոնե անցնի այդ մամոգրաֆիա հետազոտությունը։ Առաջի երեխայից հետ ունեցել եմ մաստիտ, ինձ օպերացիա են արել, ակրել են, 48 տարեկանում մրսելու հետևանքով, իհարկե նկատել եմ, որ
կապտած, այդ ուծված է, դիմել եմ ստեղ բժշկի, ինձ նկարել, սոնոգրաֆիա, մամոգրաֆիա են օրել, եւ բուժում եմ ստացել, բայց այս անգամ ուրիշ ձևացավ, խփումա թիկունքովս, խփումա թևատակովս. Ի ուրախություն մեզ, այս հիվանդը շատ հետևողական է իր առողջության նկատմամբ եւ կարծում եմ, որ ոչ մի լուրջ բան մենք ոչ մի վտանգավոր բան չենք հայտնաբերի, տեղորակային բուժմամբ կսահմանափակվենք։ Պետք է նշեմ, որ համեմատած նախորդ տարիների հետ շատ անգամ ավելի ինֆորմացված են դարձել կանայք եւ դիմելությունը շատացել է առանց գանգատների, այսինքն պրոֆիլակտիկ նպատակներով մեր շրջանի կանայք շատ հաճախ են դիմում հետազոտություններ անցնելու համար։ Նախկինում իհարկե այդպես չէր։ Կարելի պայքարել, տարին երկու անգամ զգուշացրին, որ կքաս կնկարես։ Հիմա ես ունեմ շատ հիվանդություններ, ասեմ, երակի լայնացում, ոտքերի, միգրեն ունեմ, դե դա անբուժելի է, բուժվել եմ, բայց անբուժելի է, էլի ինձ շատ անհանգստացնում իմ գլխացավերը, հետո թոքաբորբեմ երեք անգամ թոքաբորբեմ տարել, դա էլ եմ բուժվել, ջուրը ավակվել թոքերիս, դա էլ եմ չորացրել բժիշկները։ Բոլոր այն մարդկանց, ովքեր նման ցավերը վերագրում են սրտին, ասեմ, որ այդ դեպքում ճնշման, սրտազարկի եւ շնչառության հետ կապված եւս պետք է լինեն որոշ փոփոխություններ։ Համենայն դեպս սակող ցավը սրտի հիվանդություններին բնորոշ չէ։ Այդ դեպքում ցավերը լինում են ճնշող ու սեղմող բնույթի։ Վերջապես, նման կասկածի դեպքում նվազագույնը դիմեք առողջության պահպանման առաջնային կենտրոններում գործող ընտանեկան բժիշկներին, թերապևտներին, ովքեր հար եղած դեպքերում կուղեգրեն ձեզ իհարկե սրտաբանի մոտ եւ դա կլինի պետական պատվերի շրջանակներում։ Վերաբերում է մեր մասնակցի այլ հիվանդություններին, ապա բարեբախտաբար նա բոլորի բուժական ծրագրերի ավարտին պահանջվող, այսպես ասենք, վերահսկողական հետազոտությունները անցել է եւ արձանագրել է ապաքինում։ Նույն գործելակերպը խորհուրդ ենք տալիս նաեւ ձեզ։ Համոզված եմ, որ կենտրոնում տիրող աշխուժությունը հետաքրքրություն առաջացրեց ձեզ մոտ։ Այո, դուք ճիշտ եք, սա առօրեական աշխատանքային օր չէ։ Բանն այն է, որ հենց այդ օրը World Vision Հայաստանյան գրասենյակը Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի հետ անցկացնում էր բարեգործական ծրագիր, որին ծանոթացանք նաև մենք։ Ի ուրախություն մեր բնակչությանը վերջապես սկսվում է գործնականում կարևորվել քաղցկեղային հիվանդությունների վաղախտորոշումը, սկրինինգ կոչվածը։ Այս դեպքում խոսքը կրծքագեղձի ու արգանդի պարանոցի քաղցկեղի մասին է։ Ծրագրի ֆինանսական միջոցների սահմանափակ լինելն է պատճառը, որ առայժմ աշխատանքները ընթանում են Հայաստանի 3 մարզերում։ Ահա մոտավորապես այսպես 10 կնոջ օրինակով կազմակերպվում եւ ցուցադրվում են ժամանակակից մոտեցումները։ Նպատակն է փրկել կանանց կյանքեր, պահպանել կանանց սեռական օրգանները նպաստելով վերարտադրողական առողջությանը, հայ ընտանիքների կայացմանը, մեկ այլ առումով էլ ի վերջո թեթևացնել պետության բեռը նման հիվանդությունների համար հատկացվող պետական միջոցների կրճատմամբ։ Մենք երկամյա ծրագիր ենք այժմ իրականացնում World Vision Հայաստանյան գրասենյակը 3 տարբեր տարածաշրջաններում՝ դա Գեղարքունիքի մարզն է, Սյունիքը եւ Լոռին։ Կարինե Աբելյան, World Vision Armenia, առողջապահության փորձագետ։ Ծրագիրը երկամյա է եւ իրականացվում է մոր եւ մանկան առողջության բարելավման տարբեր միջոցառումներ։ Դրանց մեջ է նաեւ քաղցկեղների վաղախտորոշման ուղղված մի շարք միջոցառումներ, որոնց շրջանակներում պետք է իրականացվի տարբեր բուժկենտրոնների, բուժաշխատողների կրթում, ընդ որում դա կարելի եւ իրենց հենց տեղում, օրինակ Վարդենիսի բուժկենտրոնում, եւ նրանց մի մասը կկրթվի նաեւ Երևանում Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի Երևանյան մասնաճյուղում։ Երկրորդը, մենք այդ բուժ հիմնարկներին կտրամադրենք նաեւ համապատասխան սարքավորումներ, որպեսզի այն ինչ իրենք կսովոր են դասընթացների ընթացքում, հետագայում կարողանան նաեւ կիրառել իրենց աշխատանքի տեղում։ Բացի այդ, նախատեսում ենք նաև համայնքներում, 79 համայնք է ընդգրկված այս ծրագրում, կանանց իրազեկվածության բարձրացում, այսինքն կլինեն զրույցներ, որ տեղի բժիշկները կիրականացնեն, կբացատրեն ինչ քաղցկեղներ կան, որոնք են վաղ հայտնաբերվում, որոնք է հնարավոր կանխարգելել, ինչպես երբ պետք է դիմել բժշկի, ինչ հաճախականությամբ պետք է դա անել, ինչ պետք է ակնկալել այդ հետազոտությունների արդյունքում։ Եվ հույս ունենք, որ մոտակա ժամանակներս ինչ-որ բարելավում կլինի, որտեղ այսօրվա վիճակագրությունը ցույց է տալիս, որ բոլոր տարածաշրջաններում էլ կա ուշ դիմելության խնդիր, այսինքն կանեք դիմում են խնդիրների առկայության դեպքում, մինչդեռ կան քաղցկեղներ, որոնք կարելի է հայտնաբերել մինչև դրանց քաղցկեղ դառնալը, այսպես ասենք, ավելի վաղ շրջանում կամ նախաքաղցկեղային շրջանում։
Եվ դրանց ամենադասական օրինակը դարգանդի վզիկի քաղցկեղն է, որը ինչպես գիտեք վիրուսային ծագում ունի եւ ինքը նախ քաղցկեղային շրջանում ճանաչելի է եւ բուժելի է։ Ահա այսպես սովորական թվացող քսուկի ստացմամբ հատուկ գունավորման տեխնոլոգիայից հետո ստուգվում է բջիջների համապատասխանությունը նորմային, դրանց ատիպիկ ընթացքը եւ հենց քաղցկեղային բջիջների առկայությունը։ Փաստացի դա հնարավորություն է տալիս հայտնաբերել դեպի չարորակացում գնացող պրոցեսի զարգացումը բջիջային մակարդակում եւ համապատասխան բուժմամբ կամ այլ նախաձեռնություններով կասեցնել բուն քաղցկեղային ուռուցքի զարգացումը։ Վերջինս տարիներ է պահանջում, ուստի պարզապես հանցագործություն է բոլոր առումներով մաչելի նման հետազոտության առկա այսօր պարագայում չօգտվել ընձեռնված հնարավորությունից եւ հետագայում անվերադարձ զրկվել առողջությունից։ Մարդկությունը այնպիսին է, որ մենք բոլորս մտածում ենք, որ դա մեզ չի վերաբերում եւ այն ինչի մասին խոսում են, դա ուրիշներին կարող է լինել, բայց մեզ դա երբեք չի պատահի։ Սա մարդկությունն է, բոլորս ենք այդպիսի։ Մի կողմից դա է այո հոգեբանական խնդիր կա, որ եթե հանկարծ դիմեն եւ որևէ խնդիր հայտնաբերվի, դա լուրջ ոչ միայն ապրումների, այլեւ իհարկե նաեւ զուտ ֆինանսական լուրջ դժվարություններ կարող առաջացնել։ Մեկը դա է ֆինանսականի հետ կապված, կարող եմ ասել, որ իրենք երբեմն չգիտեն էլ իրենց իրավունքները, օրինակ նույն այդ քսուկը, փափքսուկը, որի մասին այդքան խոսում ենք, պետության չափորոշի չի համաձայն 3 տարին մեկ իրենք կարող են անվճար դա հանձնել իրենց մշակտատություններում, բայց իրենք չգիտեն դրա մասին եւ չեն էլ դիմում, այսինքն այստեղ գիտելիքի լուրջ խնդիր ունենք, վերաբերմունքի լուրջ խնդիր ունենք։ Ինչ վերաբերում է մամոգրաֆիկ հետազոտությունը, դա դեռևս պետք պատերոսանովա չի, այո, դա վճարովի ծառայություն է, բայց մյուս կողմից, եթե իրենք հաշվարկում են, թե աստված մի արած է խնդրի առկայության դեպքում ինչպիսի ֆինանսական խնդիրներ կառաջանան եւ ոչ միայն ֆինանսական, այդ արժի անցնել այդ հետազոտությունը, պարզապես այստեղ էլի մշակույթի խնդիր է, էլի մոտեցման խնդիր է։ Ուզում ենք այսօրվա միջոցառումով ցույց տալ, որ պետք է, կարելի է, եթե դա նույնիսկ որևէ մեկի կողմից չի հովանավորվում, ուրեմն կինը ինքը պիտի մտածի կարևորի դրա առաջնահերթությունը եւ կարևորի ոչ միայն իր առողջությունը, այլեւ դա նաեւ իր ընտանիքի բարեկեցությունն է, դա իր ընտանիքի ապագանը վերջին աշխատ։ Մեր նախընտրած կենտրոնի մասնագետները այդ բոլոր ծառայությունների իրականացման առաջնեկներն են Հայաստանում։ Ուստի մեր այսօրվա հերոսուհու դեպքում ընթացիկ աշխատանքները կատարվում են արդեն մոտ 5 տարի։ Հետևաբար, մեզ մնացել է պարզապես պատասխանել նրան հետաքրքրող հարցերին եւ փարատել արկա կասկածները հետազոտություններով։ Բնական է, վերջիններից ոչ բոլորին կարող էր մասնակից լինել նաեւ մեր տեսախցիկը, ուստի տեսաշարից բաց կթողնենք որոշները, բայց անպայման կմեկնաբանենք դրանց արդյունքները։ Այս անգամ Տիկին Հասմիկին հետազոտեցին համատեղ ուժերով՝ տեղի բժիշկ ռադիոլոգի եւ Երևանի մասնագետի միասնական աշխատանքով։ Նախ կարգին համաձայն կատարվեց մեր մասնակցի հերթական մամոգրաֆիկ հետազոտությունը։ Ստացված նկարը ուշադրությամբ զննեցին մասնագետները, ապա անցան կրծքագեղձի գերձայնային հետազոտությանը, որը եւս կատարվեց շատ մանրակրկիտ։ Հաշվի առնելով աանագեղձի, կրծքագեղձի եւ սեռական օրգանների հնարավոր հիվանդությունների միջև փոխադարձ կապը, որևէ օրգան համակարգ բաց չթողնվեց։ Այնուհետև բժիշկները պատրաստ էին հնչեցնել եզրակացությունը եւ պատասխանել մասնակցի մոտ ցակած հարցերին։ Բժիշկ, այս պայդրությամբ արդեն ծանոթացել եք մեր մասնակցի հետ եւ խնդրեմ արդեն կարող եք ուղղել ձեզ հետաքրքրող հարցերը։ Առաջ հերթին կուզեի հարցնել մեր այցելուին, թե ինչ գանգատներ ունեք։ Հովանես Վարդևանյան, Հայ-ամերիկյան առողջության կենտրոնի բժիշկ ռադիոլոգ։ Այս պայդրությամբ եւ նախկինում, երբ առաջի անգամ դիմել եք բժիշկին հետազոտվելու նպատակով, ինչ գանգատներ ունեիք։ Ես ունեցել եմ աջ կրծքում այտուցվածություն հենց առաջի անգամ 4 տարի առաջ։ Այո։ Դիմել եմ այս կենտրոնին, ինձ մամոգրաֆիա եւ սոնոգրաֆիա են անցկացրել, հայտնաբերել են կրծքագեղձի մաստոպաթիա։ Այդ մաստոպաթիան տեղում իրենց դեղորայքը նշանակել են, ես քսել եմ, խմել եմ, անցել է, բայց ընթացքում էլի երբ որ մրսացնումի նույնը կրկնվում էր, էլի դիմեցի, էլի դեղորայքով անցկացրին։ Իսկ հիմա այս վերջի անգամ ես ցավերը ուրիշ տեղից զգացի, աջ թևատակից ցավ խփում թիկունքիս։ Հիմա ես այդ ընթացքում թոքաբորբ եմ տարել, ես կասկած էր մեջս, դա թոքից մրսածություն էր, ինձ անհանգստացնում, թե կրծքից կարողա ինչ-որ
խնդիր առաջաներ այդ մաստոպաթիայից դառնել ու ռուցք։ Դա ինձ շատ էր մտահոգում այդ ցավը, դրա համար նորից դիմեցի էլի, ասի մի հատ գնամ, նկարվեմ, տեսնեմ ինչա, որի մեջ այդ մտավախությունը առն։ Շատ լավ։ Ուրեմն նախև առաջ կուզեմ նշել, որ ձեր բժշկի հետ զրուցել եմ, հին տվյալների հետ ծանոթացել եմ և հետազոտությունները անցկացրել ենք միասին, այսինքն պատկերը ընդհանուր առմամբ մոտ ամբողջությամբ կա։ Կուզեմ նշել, որ այն փոփոխությունները, որոնք կան ձեր մոտ երկկողմանի կրծքագեղձերում, վախենալու չեն։ Եվ նախև առաջ ուզում եմ նշել, որ քաղցկեղ չկա, որ ամենակարևորն է այս դրությամբ։ Ունեք ֆիբրոզ գեղձային, տեղտեղ օջախային, խառոտիպի մաստոպաթիա։ Այսինքն, ինչ է դա իրենից ներկայացնում։ Դա ուրեմն գեղձային հյուսվածքի և կրծքագեղձի հենքային կառուցվածքների այն փոփոխությունն է, որը առաջանում է ծվարանների, վահանաձև գեղձի, հիպոֆիզի, այսինքն ընդհանուր ներզատիչ համակարգի արտադրած հորմոնների ազդեցության տակ։ Այդ փոփոխությունները այս մի քանի տարվա ընթացքում կրել են որոշակի հետաճ, այսինքն եթե համատենք նախկին տվյալների հետ, դրական դինամիկա կա, սակայն այն փոքրիկ կիստոզ գոյացումները, որոնք ծորանների դեֆորմացիայի արդյունքում են առաջացել, դեռ կան։ Այս պահին փորձենք վերջնականապես պարզել, թե ինչից կնոջ մոտ կարող են զարգանալ նման փոփոխություններ կրծքում, չէ որ հայկանայք սովորաբար ամեն ինչ կապում են մրսելու, ծանր աշխատանք կատարելու և լարվածության հետ, մոռանալով, որ ամեղ թվացող, ասենք սուրճի չարաշահումը կարող է ինքնին դառնալ կրծքում ցավերի և այլ խնդիրների պատճառ, քանզի կոֆեին պարունակող ցանկացած միջոցի ընդունումից կլինի դա սուրճ, մուգ թեյ, գազավորված քաղցր ըմպելիք և այլն, օրգանիզմում տրոհման արդյունքում առաջանում են մետիլ քսանտիլներ, կոչված կենսաքիմիական նյութեր, որոնք գրգռիչ ազդեցություն ունեն գեղձային հյուսվածքի վրա։ Հետևապես, կոֆեին պարունակող ընդհանուր միջոցների ծավալը օրվա մեջ չպետք է գերազանցի երկու բաժակը, սակայն լսենք բժշկին պարզելու, թե ինչ այլ պատճառներ կարող են նպաստել կրծքում տարաբնույթ խնդիրների հիվանդագին պրոցեսների զարգացմանը։ Դաշտանադադարի ընթացքում, որը ինքնին բավականին տատանումներով ընթացող պրոցես է օրգանիզմի համար, որովհետև կնոջ օրգանիզմը, որը ուներ որոշակի ցիկլիկ կանոնակարգված վիճակ, անցնում մի այլ վիճակի, որի ընթացքում ամբողջությամբ շեղում է ողջ օրգանիզմի հոմեոստազը։ Բնականաբար թիրախներից մեկը հանդիսանում է կուրծքը և կրծքում կարող են իհայտ գալ որոշակի փոփոխություններ։ Դրա համար նշեցի, որ պատճառը ամենայն հավանականությամբ ձեր ֆիբրոզ կիստոզ օջախային մաստոպաթիայի հավանաբար այդ հորմոնալ դիսբալանսն էր, և դեղորայքային բուժումը, որը ստացել եք, և միգուցե դաշտանադադարի էտապը, որ աստիճանաբար, այսինքն կլիմակտերիկ շրջանը, որ աստիճանաբար դադարում է, դա էլ է նպաստում նրան, որպեսզի գեղձային հյուսվածքի հետաճը աստիճանաբար կարգավորվի և բնականաբար մաստոպաթիան այդպես ակնհայտ չլինի։ Այս պահի դրությամբ կիստոզ գոյացումները կամ պետքի բացարձականանք ստանալ, իրենք մտահոգիչ չեն, սակայն կարճաժամկետ հսկողությունը գինեկոլոգի մոտ և մամոլոգի մոտ կանոնավոր այցելությունները պարտադիր են, ինչի համար, որովհետև մաստոպաթիայի միակ բարդությունը դա ոչ թե նա, որ հանդիսանում է ինչ-որ նախաքաղցկեղային վիճակ, ոչ, այլ կա որոշակի դժվարություն դիագնոստիկ էտապում, որովհետև գեղձային օջախը և չարուրակ պրոցեսը ռենգեն հետազոտության ժամանակ գրեթե իդենտիկ պատկեր ունեն։ Եվ բնականաբար մեզ օգնում է այդ պարագայում և սոնոգրաֆիան, և դինամիկ հսկողությունը, այսինքն այդ ամեն ինչով մենք կարողանում ենք բացառել և հասկանալ, որ ոչ մի նմանատիպ խնդիր չկա, սակայն հսկողությունը պարտադիր է, որովհետև ոչ մի կին ապահովագրված չէ կրծքագեղձի հիվանդությունից, որովհետև վերջին ստատիստիկ տվյալներով, ուրեմն համաշխարհային, կարելի ասել ամեն 8-ից 10-րդ կինը իր կյանքի ընթացքում ձեռք է բերում կրծքագեղձի չարուրակ հիվանդություն։ Այսինքն, եթե կա մաստոպաթիա, դա դեռ չի նշանակում, որ չի կարող նույն այդ կրծքագեղձում զարգանալ քաղցկեղային փոթ։ Այո, որովհետև
Քաղցկեղը պրակտիկան ցույց է տալի, որ ի սկզբանե աճում է 100-ակ բջիջներից, այսինքն մի բջիջ, երբ որ վերապոխում է իր գենետիկ մուտացիայի ենթարկվում ու դառնում է ոչ նորմալ բջիջ, այնուհետև տրովելով, շատանալով, արդեն այդտեղ սկսում է ուռուցքային պրոցես 100-ակ եւ մաստոպացիան պարզապես կարող է քողարկել այն, այսինքն բժիշկը նայի ասի, վայ մաստոպացիա խնդիր չկա, մաստոպացիայի ժամանակ զգոնությունը մենակ նրա համար է, որ դժվարացնում է դիագնոստիկ էտապը, ուրիշ բան եթե կնոջ մոտ մաստոպացիա չկա, կուրծքը ճարպային ստրուկտուրա մենակ ունի, բնականաբար այս պարագայում դիագնոստիկան անհամատ ավելի հեշտ է, որտեղ մենք հստակ տեսնում ենք այդ ռենտգեն ինտենսիվ գոյացությունը ճարպային ֆոնի վրա, դա իրապես շատ հեշտացնում է։ Թե ինչ է այս պահին պահանջվում գրագետ գործելակերպի առումով նմանախտահարումների պարագայում մեր մասնակցից և նման վիճակում գտնվող այլ կանացից կպարզեք հետևելով բժշկի խոսքին։ Մինչև այդ հիշեցնեմ, որ ընդհանուր պահանջների թվում են իհարկե վնասակար սովորությունների ձեռք լինելը, ֆիզիկապես ակտիվ կյանքը, առողջարար սնունդը, մեծ քանակությամբ հակաօքսիդանտների պարունակությամբ, դրա ընդունումը, դրանք թարմիրկ բանջարեղենն են, կանաչեղենը։ Եվ իհարկե անգամ մի փոքր անհանգստության ծագման դեպքում չի կարելի հույս դնել, որ այն ինքնուրույն կանցնի, պետք է դիմել բժշկի անմիջապես առավել դյուրին ձերբազատվելու հնարավոր լուրջ հետևանքներից։ Դուք ձեր բուժումը շարունակում եք, բնականաբար գինեկոլոգի հսկողության տակ, կանոնավոր գնում եք գինեկոլոգի մոտ այցելությունների, որովհետև թե վզիկի, պապկսուկի անալիզներ շատ կարևոր, թե ընդհանուր կանացի օրգանների վիճակը, որովհետև ինչպես նշեցի, կլիմաքսի արդյունքում ոչ միայն կրծքագեղձի գեղձային հյուսվածքի հետաճ է տեղունը, նաև ձվարանների, արգանդի լորձաթանթի, այսինքն այդ փոփոխությունները պարտադիր միշտ հսկողության տակ է պետք պահել։ Եվ արդեն հարկեղած դեպքում բնականաբար դիմում են կրծքաբանին, ով արդեն ավելի հստակ բուժում է նշանակում կրծքի համար։ Այսինքն ամփոփելով կարող եմ ասել, որ ձեր համար հիմա շատ կարևոր է գինեկոլոգի մոտ անցնել հետազոտություն և արդյունքներից ելնելով արդեն նշանակվի բուժում, նշված ֆիբրոսկիստոզ գեղձային օջախային մաստոպացիայի համար։ Եվ երկրորդը լինել հսկողության տակ, այսինքն 6 ամիս հետո կատարվի սոնոգրաֆիկ հետազոտություն, որպեսզի ընդհանուր վիճակը գնահատենք, և տարին մեկ կանոնավոր անել ռենտգեն մամոգրաֆիկ հետազոտություն։ Բժիշկ, հետևապես կրծքի ցավը, որ այս պահի դրությամբ նա նշում է և կապում է կրծքի հետ, կրծքագեղձի և մաստոպաթիայի հետ կապ չունի։ Գիտեք, կլինիկական զննման ժամանակ ես և մեր դոկտոր Իսպիրանը ուրեմն նկատեցինք, որ ցավը առավել արտահայտված է կրծքավանդակի պատի շրջանում, այսինքն ոսկրամկանային կրծքավանդակի հենքն է, այո, ավելի ցավոտ շրջանը, այսինքն ոչ թե կրծքագեղձն էր ցավում, այլ ավելի շատ ցավը սկսելով այդ հատվածից ճառագայթում է դեպի կրծքագեղձ, այսինքն ընտանեկան մասնագետի պիտի դիմի և վերաշարժական համակարգի։ Այո, հարկեղած դեպքում մի հատ կարելի է իհարկե, քանի որ այցելուն նշել է, որ թոքաբոր բատարել, մի հատ էլ ռենտգեն անել, որպեսզի տեսնենք պլևրայի հետ կպումներ չլինեն, որովհետև պլևրիտի արդյունքում, այո, կարող է զարգանալ, կարող են զարգանալ կպումներ, որոնք նույնպես նպաստում են ցավի առաջացմանը, եթե այդ ամենը չլինի, պարզապես որպես ոնց որ ժողովրդի մեջ են ասում, կրծքավանդակի ռադիկուլիտ բուժելը այս պարագայում կանցկացնի բոլոր ցավերը, բայց ամեն ինչից անկախ ունենք կրծքի մեր ընթացող, այսինքն ոնց որ ինչ-որ, որը կարող է նաև ցավային երևույթները ուղեկցվել, կարող է, բայց այդ ռեգիոնում չի արտահայտվում, ուրեմն կրծքագեղձի ցավի ախտանիշը շատ հաճախ հանդիպող ախտանիշներից է, այն իմաստով հիմնականում այցելուները, թե երիտասարդ, թե միջին տարիքի կանայք, որ դիմում են հետազոտության, առաջի գանգատը ցավն է, ուրեմն ցավը բազմապատճառ կարող է լինել, ռեպրոդուկտիվ տարիքի կանանց համար նախադաշտանային շրջանում, երբ որ առաջանում է կրծքի լցվածություն, այտուցվածություն, կոշտացումներ են զգացվում և իհարկե ցավի ախտանիշը, դա առաջնահերթ կապված է արդեն ուրեմն դաշտանային ցիկլի հետ ընթացող փոփոխությունների հետ, որովհետև երբ որ պրոգեստերոն հորմոնը իջնում է նախադաշտանային շրջանում, կուրծքը դառնում է ավելի զգայուն և ցավն է առաջանում, դա մի կարևոր կետն է, որը կոչվում է մաստոդինիա, երբ որ կուրծքը ցավում է, բայց ռադիոլոգիական հետազոտություններով, լինի դա մամոգրաֆիա, սոնոգրաֆիա, ինչու՞ չէ, նաև կրծքագեղձի մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիա, մենք չենք տեսնում ախտահարում, առավելագույնը կարող ենք տեսնել ֆիբրոզգեղձային փոփոխություններ, որը դա չի նշանակում ցավի պատճառն, այսինքն սա ավելի շատ հորմոնների տատանման արդյունքն է։
Մյուսը, երբ որ լինում է ցավ կրծքավանդակի շրջանում, բայց ճառագայթում է նաև դեպի Կուրցկ. Այսինքն ցավի տեղակայումը բազմապիսի է, այսինքն եւ ուսագոտին է ցավում, եւ վերին վերջույթը, եւ պարանոցը, եւ թիկունքը, ինչու՞ չէ, նաեւ Կուրցկը։ Եվ այս պարագայում բնականաբար այցելունները հիմնականում վախենալով կրծքագեղձի ինչ-որ պրոցեսի արկայության մասին դիմում են առաջնահերթ կրծքագեղձի հետազոտությանը։ Փորձը ցույց է տալիս, որ այս ժամանակ էլ կրծքում էական բան չենք տեսնում, բայց կլինիկական զնության ժամանակ շոշափելիս ու փորձելով ցավի առաջնային լոկալիզացիան հայտնաբերելիս նկատում ենք, որ ցավը սկսում է առավելապես ողնաշարից։ Այսինքն կրծքային հատվածի միջվողային դիսկերի օսթեոխոնդրոզը, այդ դեգեներատիվ դիստրոֆիկ փոփոխությունները, որոնք առաջանում են կապանային ապարատում, նպաստում են նրան, որ միջվողային նյարդի արմատը կարող է սեղմվել ու ցավը ճառագայթել այդ ամբողջ ռեգիոնը։ Ի վերջո պետք չի մոռանալ, որ կրծքագեղձը ինքը ենթամաշկային օրգան է եւ պարզապես որոշակի ուրեմն թե ներքնաշորից, թե ինչ որ փոքրիկ տրավմայից, որը հա նույնիսկ հա կարող է ցավի պատճառ դառնալ։ Օրինակ, վերջերս հաճախացել են ավտոմեքենաների ամրագոտիները օգտագործող կին վարորդների գանգատները կրծքի ցավից, կապված այդ հատվածում ամրագոտում մշտական շփման հետ։ Անկասկած պետք է իմանալ, որ ցանկացած վնասվածք, մեծ, փոքր, քրոնիկ եւ այլն, խիստ վնասակար է եւ ինքնին կարող է դառնալ չարորակացման պրոցեսի խթան։ Հետևաբար, հարկավոր է առանց խուճապի ցանկացած տեսակի ցավային զգացողության եւ այլ անգամ չնչին անհանգստության դեպքում դիմել մասնագետների օգնությանը։ Դա չի նշանակում, որ արդեն կա չարագույն հիվանդություն։ Դա նշանակում է, որ հնարավոր է կան դրան նպաստող գործոններ կամ բուժում պահանջող այլ հիվանդակին վիճակներ։ Իսկ հա արդեն չարորակ ախտերի մասին են խոսում, կրծքի տեսանելի փոփոխությունը, ասենք պտուկի ներքաշվածության ձևով, կնճռոտված, գունավորված մաշկի հատվածով, հատկապես բացակայող մյուս կրծքագեղձում եւ այլն։ Բայց դա դիմելու եւ լիարժեք վերականգնում ակնկալելու առումով բավականին ուշացած շրջան է լինում։ Այսպիսով, ինչ պետք է իմանա ցանկացած կին քաղցկեղային փոփոխությունների հնարավոր վտանգների առումով։ Քաղցկեղի համար առաջնահերթ կուզեմ նշել, որ սխալ է այն կարծիքը, որ պետք է հետազոտվել այն ժամանակ, երբ որ կրծքում ցավ է առաջանում կամ գոյացություն կամ կոշտացում է շոշափում։ Դա իրապես ճիշտ չի, դա գրագետ մոտեցում չի, այն իմաստով, որովհետև դա արդեն կանխարգելել չի, այլ արդեն բավականին զարգացած պրոցեսի հետ ինչ-որ փորձել պայքարել։ Իհարկե բժշկությունը միշտ առաջ է գնում, արդեն այդ խնդիրներն էլ են դառնում հաղթահարելի, բայց գրագետ մոտեցումը այն է, որ նախաքաղցկեղային փուլում, եթե ինչ-որ մի գոյացություն կա կամ ինչ-որ մի օջախ կա, եթե կամ ինչ-որ փոփոխություններ ենթադրենք միկրոկալցիֆիկատների դաշտ եւ այլն, այսինքն ռադիոլոգիական որոշակի կրիտերիներ կան, որոնք կարող են պատճառ հանդիսանալ հետագա չարակ պրոցեսի զարգացման, այդ փուլում է ճիշտ կանխարգել։ Այսինքն կինը տարեկան 1 անգամ մինչև 35 տարեկան սոնոգրաֆիկ հետազոտության է դիմում, 35-ից 40 արդեն դա այն տրանզիտոր շրջանն է, փոփոխության շրջանը, եւ կինը սոնոգրաֆիկ հետազոտությունից անցնում է մամոգրաֆիա։ 40-ից արդեն կանոնավոր, դա լինի տարին 1 թե 2 տարին 1 որոշում է հետազոտող, այո, բժիշկը, ռադիոլոգը, կատարվի կրծքի սկրինինգ հետազոտություն։ Այսինքն դինամիկ մենք տեսնենք, թե ոնց է կուրծքը փոփոխվում տարիքի հետ, հորմոնների տեղաշարժի հետ օրգանիզմում, պրեկլիմակտերի, կլիմակտերի, պոստկլիմակտերի շրջան։ Այսինքն եթե այս ընթացքում ինչ որ մի բան մեզ մտահոգում է, մենք կարճաժամկետ հսկողության արդյունքում կամ ինչու՞ չէ նաև հյուսհասկաբանական հետազոտության ժամանակ, որը կատարվում է բիոպսիայից հետո, տեսնում ենք, որ այդ զոնան, օջախը մտահոգիչ է, փոքրիկ վիրահատությամբ հեռացվի այդ հատվածը, ու արդյունքում մենք կարող ենք այդպես խուսափել բարդ պրոցեսից, այսինքն երբ որ կունենանք ինվազիվ, այսինքն ներթափանցող չարորակ պրոցես։ Դա համաշխարային նորագույն մոտեցումն է, այսինքն կրծքագեղձի քաղցկեղը հնարավոր չէ ինչ-որ մի սիճուկով կանխարգելել, ինչպես օրինակ հա վզիկի քաղցկեղի պարագայում հիմա փորձում են ապացուցել, որ սիճուկը, որը մարդու պապիլոմավիրուսի
deme, care i verciu ne pastel nu, că noi mă diepeți ce sargana văzichi Kachskir. Isc Kachskagherzum avah numan talberakčka. Menk partavoreng hskeng, iete hskautsan artsunkum, inchor mi bana tvume arten normal shegum, arten menk zbagumenk tvalum. Ojak. Այսինքն միշտ պետք է հաշվի առնել, որ կուրծքը դա թիրախ օրգան է, այսինքն գինեկոլոգիական օրգանները լինեն, դա լինի վահանաձև գեղձը, թե լինի ուրեմն հիպոթալամո-հիպոֆիզար համակարգը, այսինքն այդ բոլոր օրգաններում, եթե ինչ-որ մի ախտաբանական պրոցես կա, կարող է նպաստել, որ կրծքում մնացած փոփոխությունները ավելի ակնառու, ավելի խորացված լինեն։ Դրա համար նախև առաջ պետք է բացառել այլ օրգան համակարգերի ախտարումը։ Ստացվում է, որ պետք է միշտ խստորեն պահպանել բժշկի կողմից սահմանված այցելությունների ու հետազոտությունների հաջորդականությունը։ Դա ունի որոշիչ նշանակություն սահմանված հսկողության արդյունավետության առումով։ Իսկ ֆինանսական սղության պայմաններում միշտ հիշեք, որ մեզանում քիչ չեն տարաբնույթ զեղչային կամ լիովին բարեգործական ակցիաները։ Բնականաբար շնորհիվ Հայ-Ամերիկյան առողջության բարեգործական հիմնադրամի հիմնադիրներ, բոլորիս արդեն քաչ հայտնի Ռիտա Պալյանի և Հրանուշ Հակոբյանի, ինչպես նաև օրինակելի պարտաճանաչությամբ անմիջական ղեկավարությունն իրականացնող Հրանուշ Հակոբյանի։ Ձեր զրույցը ավելի ինձ ոգևորեց, ես ավելի ինձ լավ զգացի, նախքան ստեղ գալի ես ընկճված էի ու սատված, իմ հիվանդության պատճառը ես համարում էի ավելի վատ, ավելի ծանր բան էի մտածում, բայց հիմա ես շատ շնորհակալ եմ Ջան ձեզանից, որ ինձ աջակցեցիք, ինձ մեծ խորհուրդներ տվեցիք և մոնոգրաֆիայի օգնությամբ ես իմացա իմ հիվանդության պատճառը ինչն էր, մտավախությունն էլ իմ մեջից լրիվ դուրս եկավ արդեն, ես շատ հոգաչափ շնորհակալ եմ։ Մասնագետի եզրահանգում Վարդիկ Կումշեցյանի մոտ հաստատվեց նախնական ախտորոշումը՝ ֆիբրոզ գեղձային տեղտեղօջախային մաստոպաթիա, նշանակվեց դեղորայքային բուժում, սահմանված է դինամիկ հսկողություն։ Այսքան էինք նախատեսել մեր այս թողարկման համար, այժմ դիտեք ուշագրավ հատվածներ մեր առաջիկա հանդիպումից։ Դրանով որոշվել է, որքանով կարող է քաղցկեղային փոփոխություն լինել օրգանիզմում։ Կարելի համարել տվյալ հետազոտությունները թերիկ, չեմ պատկերացնում հիվանդությունը կամ հիվանդության հետևանքները։ Հարգելիներս, եթե կցանկանաք լինել մեր հաղորդման մասնակիցը, մեզ զանգահարեք 055-09-86-27 հեռախոսահամարով կամ գրեք առողջություն շնի kativi.am էլեկտրոնային հասցեով։ Կարող եք գտնել նաև YouTube-ի և Facebook-ի առողջության էջերում։ Այսքան այսօրվա համար, ինձ մնում է մեկ անգամ ևս հիշեցնել հայտնի ճշմարտությունը, որ ավելի հեշտ է կանխարգելել, քան բուժել, ընդ որում բոլոր առումներով։ Հետևեք այս իմաստուն մտքին։ Առողջություն ձեզ։ Կհանդիպենք մեր հաջորդ եթերաժամին, հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Հայ-Ամերիկյան առողջության կենտրոն։